Առաջին երեսին ողջունում եմ բոլորին։ Ես կարծում եմ այսօր մեր թիմը շատ-շատ լավ ֆուտբոլ խաղաց։ Ավելին ենք արժանի, ես հենց գլոբալ կասեմ, իսկ իհարկե մանրամասն տեխնիկա-տակտիկական առումով գլխավոր ուսուցիչը Պետրոսյան ավելի մանրամասն ձեր հարցերին կպատասխանի, ու դա ճիշտ է։ Խնդրում եմ հարցերը տվել Պետրոսյան։ Խաղի մասին, ընդհանուր առմամբ խաղը մեր մոտ նորմալ ստացվեց, մարզումներին ինչ պլանավորել ենք, գրեթե մասամբ ստացվեց, ուղղակի մեր մոտ մի քիչ մենք խնդրի ունենք կադրային տղաների, նույնիսկ երրորդ փոխարինման ժամանակ չէի կողմնորոշում, որ ֆուտբոլիստը մտնի խաղադաշտ, ֆուտբոլիստներ ունենք, որոնք մեր Իսպանիայի հավաքից հետո հիվանդացել էին, մի քիչ թուլություն ունենք, մենք մտածեցինք ավելովա ռիսկի չդիմենք, դիմաստելելի խաղկա, մտածեցինք այս խաղին ավելովա հանգստանան, որ հաջորդ խաղին գոնե դրիվ 100%-անոց պատրաստինեն։ Ես տղաների աշխատանքից զգում եմ, մենք էլի ավելացնելու տեղեր ունենք, ես քիչ մեր մոտ առաջի խաղում, որ մի քիչ խաղը ստացվեց այդ կարմիրի հետ կապված բանի, միշտ տղաների մոտ հոգեբանական ընդհատվածություն կար, բայց մեր գործնելն է, որ մենք կարողանանք հենց անենք, որ ֆուտբոլիստների մոտ ավելի շատ վստահություն լինի ու հաջողության հասնենք, ու երկրորդ խաղակեսում ավելի տպավորիչ էր, մենք ավելացրեցինք և նույնիսկ կարող էինք հաղթել, շատ վտանգավոր են առաջնորդի հակագրողները, բայց նիչը ավարտվեց, ինչի համար շնորհակալություն և մեր ցակցին և մեր ֆուտբոլիստներին, բոլորին ասում բրավո։ Առաջի խաղակեսում գանձասար պապանը մի փոքր մրցակցի գրողները կոպտությամբ էր կանգնեցնում, շատ ժամանակ դա կոնկրետ հանձնարարություն էր, թե ուղղակի խաղ էր ստացվել։ Կոնկրետ հանձնարարություն մի կողմից չի կարա լինի ընդհանրապես, ես ուղղակի ֆուտբոլիստներին միշտ խնդրում եմ, որ ավելի կոմպակտ խաղան, այդ կոմպակտ խաղալուց էլ հնարավորա բախումներ լինի, բայց կոնկրետ ես իրավունք չունեմ էլ, ու ընդհանրապես ես կասեմ բոլոր մարզիչներին, որ այդպես բան հնարավոր չի, միակ մարզիչ ասի, ես իրենց տեղն եկա համասան, որ միտումնավոր ինչ-որ ուղեստի խփեն, քանի որ ես Համլետի հետ էլ խոսացի ազգը, ասեցի ընդհանրապես քո առարկը շատ վատ էր, բայց սա ֆուտբոլ է, ես այդ տղուն ինքը մարզումներին էլ ատես, նույնիսկ այդ նույն կոպտության մեր ֆուտբոլիստների հետ էլ խաղում, իրայությունը ինքը դաշտում մաքսիմում տալիս է, բայց ես միշտ ինձ զգուշացնում եմ, որպեսզի զգուշ խաղա, ատես միտում հնարավոր չի լինի, պետք է աբսուրդ կարա լինի, ատես բան չի կարա լինի։ Պարոն Պետրոսյան, Ադամյանի փոփոխությունը կարծես կարող ընթացքը փոխեց, նա ստեղծեց բա, հետո լավ հարևից հարված կատարեց, ինչ է կարծում դա կարող հնարավոր ու բեկումային բան է շահում։ Դե մենք ինչ պլանավորում ենք սկզբից, նաև մտածում ենք երկու խաղակեսի մասին, քանի որ ֆուտբոլի 90 րոպե է, և մենք մտածել ենք, որ Ադամյանը ավելովա երկու խաղակեսի մտնի, որ մեզի շատ օգտակարություն լինի, մենք ջունիորի խաղում էլ անկում նկատեցինք ինչ-որտեղ, դե իր դեմը խաղում էր Արտակ Գրիգորյան, ավելի շատ փագել էր, ինքը տարածություն չէր ստանում, և մտածեցինք Ադամյանին, Ադամյանի աբիոմը ավելի մեծ էր, ինչով մեր խաղի մեջ կարելի ասել արագին առավելություն ստացանք Ադամյանի մտնելով, և արվածները, և քննդակի վերահսկումը, և մեր պրեսինգը, որ անում ենք հատաճաշումը հատուրակոտի կիսադաշտում, կարելի ասել նորմալ փոխարինում էր, ինչը արտարացինք։ Նաստորին այնպես է ստացել, որ ամեն գծում մի կարևոր փորձառու ֆուտբոլիստ դացակ այն ունեք, Ասպարովը, Նրանյանը, Մինասյանը, Հարությունյանը, ինչքան պետք է անդրադառնան այս արդյունքներին։ Դե ես միշտ իմ ցանկությունը այն է, ես թիմում որ ֆուտբոլիստ կա, ես իրան վստահում եմ ու հնարավոր ամեն խաղը ինքը խաղա ժամանակ ստանա, դե հիմա ֆուտբոլ ասա, մարդիկ հիվանդացել են, ես չեմ կարող ֆուտբոլիստին թույլ մտցնեմ խաղադաշ, որ հաջորդ խաղին կորցնեմ, ավելի շատ մենք մտածեցինք ռիսկի չդիմենք և հնարավորություն տանք, իրանք թիմի կորիզն են կազմում, բայց Ասպարովը նորմալ է, նորմալ է ամեն ինչը, պարզ թվում է Գիգսին այսօր Գիգսը խաղաց, իսկ մնացած ֆուտբոլիստները, դե բնականաբար ֆուտբոլում թիմի կորիզ ասվածը շատ կարևոր է, այդ սխեման կմախքը որ կա, իր վրա կոպիտ ասած հավաքում ես թիմը, բայց հիմա սենց է ստացվել, ես բոլոր ֆուտբոլիստներին հնարավորություն տվեցի ու փորձեցի տեսնել իրենք ինչքանով են պատրաստ ու ես իրենց բերել եմ, մենք բերել ենք ստեղ, որ մենք իրենց հնարավորության դեպքում նույնիսկ հենց խաղասկզբին խաղացնենք, ես ֆուտբոլիստին բերելուց միշտ ասում եմ, դու պատրաստ ես հիմնական կազմում խաղաս, թե բնականաբար ասում ահա, ասում դու պատրաստ ես փոխարինման տես, ասում ահա, ու նորմալ ասա, կարա սենց էլի ֆուտբոլ ասա, մենք չգիտենք վաղ ինչ անել, ես երրորդ փոխարինումը պարզապես չգիտեի ինչ անեի, երբ մարզիչները մտածեցինք, որոշեցինք, որ քոչարյան աշոտը մտնի, աշոտներ երիտասարդական հավաքական տեխնատուրը, փորձեցինք իրեն խաղալ ժամանակ տանք, թե ինքը իրեն դրսևորի, մեր թիմում պրոգրես ֆուտբոլիստի եթե ապրում է, մենք շարունակում ենք իր հետ աշխատել, եթե չի ապրում, մենք հրաժարվում ենք իրենից։
հիմա պաստորին Գանձասարի գլխավոր նպատակը գավաթի խաղարկությունում հաջողության հասնելն է, առաջության այս փուլի ավարտին մի տուն մնաց, առաջության հետ կապված ինչ է սպասվում թիմին, որովհետև հիմա քիչ խաղեր են արդեն լինելու, այս հատվածը ինչպես եք պատրաստվում հասկացնել։ Մենք դեռ կոնկրետ բանը չենք մտածել ինչ ենք անելու, մեր ուշքում միտքը հիմա ամսի 11-ի խաղն է, մենք դեռ այդ խաղի մասին ենք մտածելու, որպեսզի բոլոր ֆուտբոլիստներին թարմ մոտեցնենք այդ խաղին, դրանից հետո մենք ժամանակ ունենանք կոնկրետ որոշենք ոնց ենք անում, ես շատ էի ցանկանում, որ այս ձևաչափը փոխվեր, բայց ֆեդերացիան որոշելու մենք ոչ մի բան չենք կարող անենք, հիմա պետք է հարմարվենք, դա ասված որ հաջորդ տարի ավելի չխաղանք վեցնյակը չառանձնանա, այտենց ինձ թվում ավելի հետաքրքիր կստացվի առաջնությունը։ Մի նույն հարցը ողել է պարոն Բարսեղյանի նախորդ ասուլիսում, հիմա նաև ձեզ ուղեմ, կապված ուսումնամարզական հավաքի հետ, որ այդքան էլ ուժեղ թիմերի չխաղացիք, ինչ եք կարծում, դա չի անդրադառնում հիմա թիմ ելույթների վրա։ Դե բնականաբար դա ավելի շատ մեր ներքին կուխտանա, բայց ես համառոտ կներկայացնեմ, բնականաբար մենք ուժեղ մրցակիցների հետ խաղալուց հետո թիմի թույլտվողները, թիմը ինչի իշխանով է պատրաստ, եւ դա մեր համար այս պահին անցած թեմա է, մենք դրանը չենք նայում, ու նույնը ղեկավարությունը եւ ֆուտբոլիստների հետ մենք զրուցել ենք, ասում են, որ դա մոռանում ենք, հիմա ստացվեց այդպես, մենք ավելի բարձրակարգ թիմեր ենք ուզում, բայց մի հատ մեր Շենժենի հետ խաղացինք, որոնք քեսից երևի մտածում էին մեզ ինձ 5 դրամի գոլ խտան, իրանց վերջի օրն էր հավաքի, այնը ստացվեց այնպես, որ մեր 1.80-ն է շատ քիչ մարդում ենք, իրանց ոչ մի բանով չզիջեցին, իրանք շատ բարձրակարգ ֆուտբոլիստներ ունեին, ու քեսից կռիվ եղավ, վեճ եղավ, նույնիսկ իրանց մարզիչը Դոնադոնին եկամես դիս ներդրություն խնդրեց, որ իրանց ֆուտբոլիստները սենց սպառվածքում են, մենք ոչ մի խնդիր չտեսանք, հիմա էս է ֆուտբոլը, ագրեսիվ խաղ է, ամեն ոչ մեկ չի ուզում զիջի, ֆուտբոլիստին շանս է տալին ուզում ապացուցի, ամեն անգամ հիմա սա ֆուտբոլ է, մենք ոչ մի միտումնավոր բան, ոչ մեկի դեմ ին ֆուտբոլիստներին ես չեմ տրամադրում, մենք ուղղակի մաքսիմում մտնում ենք դեր մարտիկի նման պայքարանք միջև վերջ։ Զբորի հետ կապված է, դե ստացվեց այդպես ոչինչ։ Մեր ներքին հարցերն ա, մենք ամեն ինչը հաջորդ տարի ավելի լավ ձևով կանենք։ Շնորհակալություն։